Միգրացիայի և քաղաքացիության ծառայության տարածքային ստորաբաժանումներում, այսինքն ազնագրայիներում վերջին տարիներին անկառավարելի հերթեր են։ Իրավիճակը շտկելու համար պատասխանատուները առաջիկայում մտադիր են ներդնել կառավարման խառը մոդել, որի արդյունքում հերթերը էականորեն կթեթևանան։ Վստահեցնում են ծառայությունից ու հիշեցնում, թվային գործիքակազմի զարգացմանը զուգահեռ 2021 թվականից Երևանում ներդրվել էր հերթերի կառավարման էլեկտրոնային համակարգ, ինչն էլ ըստ էության դարձել է դժվարությունների պատճառ։ Մենք բացառեցինք չեղարկման հնարավորությունը, որովհետև դա բերում էր կոմերցիոն շահարկումների, այսինքն շատ մարդիկ կազմում էին ամրագրումներ, որոնք հետո չեղարկում էին և անհրաժեշտության դեպքում շատ հաճախ կոմերցիոն նպատակներով ամրագրում էին արդեն հաճախորդի համար, մեկ ուրիշի համար։ Օնլայն հերթագրումներն ուսումնասիրելիս պարզվել է, որ հերթագրվածների շուրջ 30%-ը չի ներկայանում, իսկ անձնագրայիններում աշխատող մասնագետները հերթագրում չունեցող քաղաքացիներին իրավասություն չունեն սպասարկելու։ Կառավարման խառը մոդելի դեպքում քաղաքացիները կունենան օնլայն հերթագրման հնարավորություն, իսկ ժամանակի սղություն ունեցողները ստիպված կլինեն անձնագրայինների դիմաց կենթանի հերթ պահել օնլայն հերթագրված, բայց չներկայացած քաղաքացու փոխարեն սպասարկվելու համար։ Բոլոր նրանց համար, ովքեր պատրաստ են կենթանի հերթի ձևաչափով սպասել, իրենք եւս հնարավորություն կունենան տեղում պաշել, տեղում գնահատել տվյալ բաժնի ծանրաբեռնվածությունը, ռիսկը, ինչքան այդպես սպասել կա ռիսկ, որ օրինակ օրվա ընթացքում այդպես էլ հերթը չի հասնի։ Ամիսներ առաջ հանվեց նաև անձնագրի ելքի այսպես կոչված կլոր կնիքի պահանջը, սա ևս կնպաստի անձնագրայիններում հերթերի կրճատմանը։ Միայն այս գործարքի համար տարեկան շուրջ 600 000 մարդ էր դիմում։ Ի դեպ, վերջին 10 տարվա ընթացքում գրեթե կրկնակի ավելացել է իրականացվող գործարքների քանակը։ Եթե 2014 թվականին դիմումների ընդհանուր քանակը եղել է 230 000, ապա 2023 թվականին կատարվել է 481 000 գործարք, և սա պայմանավորված է տարբեր ոլորտներում իրականացվող փոփոխություններով։ Ամենապոպուլյար պատճառներից մեկը մեր հասարակության մոբիլության ավելացումն է, այսինքն ժամանակատումների իմաստով մեր հասարակությունը դարձել է ավելի շարժուն։ Ավիացիոն շուկայի որոշակի ազատականացում չասեմ, բայց ավիակոմիսերը դարձել են ավելի մատչելի։ Բացի դրանից մենք ունեցանք մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանության այդ փոշորալիքը։ Վերջին շրջանում իրականացվող օպտիմալացումները նպաստում են արդյոք կուտակումներին, հարցինի պատասխան միգրացիայի և քաղաքացիության ծառայությունից վստահեցնում են, մեկը մյուսի հետ որևէ կապ չունի, և պատճառն այն է, որ հաստիքակազմը չի փոխվել, տեղափոխվել են պարզապես տարածքային այլ ստորաբաժանումներ։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։